Շարունակում ենք եւ այժմ ծանոթանանք մի քանի հնարքների ու ստեղնաշարային կոմբինացիաների, որը մեզ կնպաստի ավելի արդյունավետ աշխատել։ Ես այստեղ մի փոքր կրճատում եմ տեքստը ու ենթադրենք մենք ուզում ենք p-tag-ից առաջ ստեղծել տար։ Մենք կարող ենք մկնիկի սլաքով կլիկ անել այստեղ, այնուհետև սեղմել enter եւ գրել։ Իսկ ավելի արագ լինելու համար մենք, երբ որ նշված է այս տողը, սեղմելով control shift Enter, հայտնվում ենք այդ տողի վերևի հատվածում, արդեն տողադարձ եղած եւ գրում ենք կոդ։ Եթե այստեղ է նշված, ուզում ենք p-tag-ից հետո գրել կոդ, սեղմում ենք control enter։ Եթե այս p-tag-ը ամբողջությամբ ցանկանում ենք կլոնավորել, կարող ենք այստեղ նշել ամբողջը control c, այնուհետև enter, control v, կամ օրինակ control x, այնուհետև control v։ Իսկ ավելի արագ լինելու համար նշում ենք այս տողը, սեղմում ենք Alt Shift ներքև, կլոնավորվում է ներքևից։ Ես առաջ սեղմում եմ Ctrl Z 1 քայլ հետ գնալու համար եւ սեղմում եմ Alt Shift վերև, վերևի սլաքը։ Կլոնավորվում է վերևի հատվածում։ Alt Shift ներքև, ներքևի հատվածում է կլոնավորվում եւ տեղադրվում Alt Shift վերև, վերևի հատվածում։ Ctrl Z 1 քայլ հետ են գնում, եթե եւս 1 անգամ սեղմենք Ctrl Z, եւս 1 քայլ հետ կգնանք։ Իսկ control y-ով 1 քայլ առաջ, եւս 1 անգամ սեղմենք, եւս 1 քայլ առաջ։ Սա այսպես։ Եթե օրինակ մենք ուզում ենք այս երկու tag-երը տեղերով փոխվեն, այսինքն p tag-ը լինի, հետո edge 1 tag-ը, մենք ընտրում ենք մեր ուզած տողը, նշում ենք այդտեղ click ենք անում որևիցե մի հատվածում եւ սեղմում ենք alt վերև։ Այդ տողը հայտնում է վերևից, իսկ սեղմելով alt ներքև, այդ տողը հայտնում է ներքևից։ Հաջորդ հնարքը ենթադրենք մենք ունենք որևէ UL tag, որի մեջ գտնվում է մի քանի LI tag։ Մենք, եթե միաժամանակ ցանկանում ենք փոփոխություն կատարել, control ստեղնը սեղմած, կարող ենք click անել այս բոլոր տողերում եւ գրել ինչ-որ text կամ code միաժամանակ մի քանի տողում փոփոխություն կատարել։ Հնարավոր է դա անել նաեւ այս եղանակով։ Նշված է, եթե այս հատվածում եւ դեպի ներքև ենք ուզում բոլոր տողերը նշվեն, սեղմում ենք alt control ներքև, ինչքան որ ուզում ենք։ Իսկ եթե այս հատվածում է կամ այս հատվածում է սեղմելով control alt վերև, արդեն դեպի վերև կնշվի։ Եթե մենք շատ տող ունենանք, այսպես ավելի հարմար կլինի նշելը, քան control ստեղնը սեղմած click անենք բոլոր մեր ուզած հատվածներում։ Իսկ եթե տարբեր տեղեր պետք է միևնույն ժամանակ փոփոխություն կատարենք, օրինակ մի հատ այստեղ, մյուս այստեղ, մյուս այստեղ միաժամանակ, այսպես արդեն control ստեղնը սեղմած են click անում։ Դիտարկենք եւս մեկ հնարք, օրինակ շատ ժամանակ սկսնակների մոտ խնդիր է առաջանում, գրում են կոդ եւ ասում են, որ կոդը չի աշխատում, իրականում ֆայլը սեյվ արած չեն լինում, ու երբ որ ֆայլը դեռ սեյվ չես արել, այստեղ երևում է այսպիսի կետ, սեղմելով control s կամ file save, ֆայլը սեյվ է լինում, իսկ եթե ուզում ես քո ուզած անունով ֆայլը սեյվ անես, դրա համար հարկավոր է տեղափոխվել save s, այստեղ նշել անունը, քո ուզած ուղությունը եւ սեղմել save։ Կա նաեւ այսպիսի մի հնարավորություն։ Եթե մենք փնտրենք auto save, այստեղից կարող ենք մի քանի տարբերակ ընտրել, այսինքն ֆայլը ավտոմատ save լինի, երբ ի սկզբանե անջատված է այս ֆունկցիան։ Եթե նշենք after delay, կնշանակի յուրաքանչյուր փոփոխություն անելուց կոդում շատ քիչ ժամանակ անց ֆայլը ավտոմատ save է լինում։ On focus change, դա նշանակում է, երբ որ այս ֆայլում փոփոխություն արեցինք, հենց բացեցինք մեկ այլ tab, այդ ֆայլը save է լինում։ On window change, օրինակ, երբ որ մենք կոդ են գրում այստեղ, այնուհետև մեկ այլ պատուհան բացեցինք, ոչ թե VS Code ծրագիրը, այլ մեկ այլ պատուհան, ենթադրենք Chrome-ը, այդ ժամանակ է save լինում։ Կարող եք նշել after delay եւ այստեղ միլիվարկյաներով նշվում է տևողությունը, թող մնա 1000, 1 վարկյան, այսինքն։ Եվ այստեղ կատարենք տարբեր փոփոխություններ։ Մենք կնկատենք, որ այդ կետը չի հայտնվում եւ ֆայլը ավտոմատ save է լինում։ Իսկ եթե ցանկանում եք օրինակ նշել on focus change, դա կնշանակի, որ արեցինք ինչ որ փոփոխություն, այնուհետև հենց մյուս tab-ը բացեցինք, դա save է լինում։ Այստեղ կրկին պետք է նայեք ձեր հարմարությանը եւ վերջին հնարքը դիտարկենք, որը հատկապես սկսնակներին կարող է պետք գալ շատ։ Եթե մենք փնտրենք format on save, այդ կարգավորումը editor format on save, նշում ենք, այնուհետև ես տեղափոխվեմ index.html ֆայլ, ենթադրենք այստեղ կոդ եմ գրել, որը անհավասար է, ու հիմա երբ որ ես տեղափոխվեմ մեկ այլ tab, սա auto save կլինի արդեն,
հետ գանք, տեսնենք, որ կառուցվածքը մի փոքր նաև խախտվել է, այստեղ հավասարվել է Էլայը, բայց նաև խախտվել է կառուցվածքը, սենց էր դարձավ այսպես, այստեղ նույնպես տողա դարձ է եղել, բայց սկսնակներին կարող է այս ֆունկցիան պետ գալ, որպիսի նախնական փուլում, երբ որ նոր է սովորում կոդ գրել, հնարավոր լինի սովորել հավասարաչափ կոդ գրելուն, այդպես ավելի հեշտ է կողնորոշում կոդում, օրինակ իմ դեպքում ես սա անջատում եմ, եւ եթե ինչ-որ տեղ կառուցվածքում անհավասարություններ կան, օրինակ այսպիսի ինչ-որ կոդ է, պարզապես կարող ենք սեղմել shift եւ tab ստեղնը, այսպես բերում ենք ձախ, tab ստեղնով տանում ենք աջ, այնքան ինչքան space-ն է նշած, մեր դեպքում 4 տարածություն, այսինքն tab-ը 4 տարածություն աջ է տանում, իսկ shift tab-ը 4 տարածություն ձախ է բերում, այս եղանակով մենք կարող ենք հավասարեցնել մեր կոդը այնպես, ինչպես մեզ է հարմար, այդ իսկ պատճառով ես այդ կարգավորումը անջատած եմ պահում, կրկին նայեք ձեր հարմարությանը։ Սա էլ ինչ վերաբերվում է հիմնական հնարքներին, իրականում հնարքները շատ են, մենք բոլորին չենք անդրադառնա, բայց տեղափոխվելով settings, keyboard shortcuts, այստեղ կարող եք գտնել բոլոր հնարքները եւ ստեղնաշարային կոմբինացիաները, որոնք բնականաբար կնպաստեն արդյունավետ աշխատանքին, կոդ գրելուց կկարողանաք գրել հնարավորինս արագ, օգտագործելով ստեղնաշարային կոմբինացիաներ։ Բացի դրանից ավելի մանրամասն կարող ենք ինֆորմացիա գտնել տեղափոխվելով help documentation, կտեղափոխվենք Visual Studio Code-ի վեբկայքը documentation բաժին եւ այստեղից keyboard shortcuts, այս երեք հղումներում արդեն ավելի մանրամասն ինֆորմացիա կա հնարքների եւ ստեղնաշարային կոմբինացիաների մասին։ Այստեղ այսքանը, մինչ հաջորդ վիդեո։